Միանշանակ չի կարելի պնդել ձեր պնդումն անհիմն է, որ ընդդիմությունը չի ասում, որ պատվաստան նյութերին դեմ է, քանի որ խորհրդարան ներկայացված ընդդիմական ընդդիմադիր ուժերից որոշ ներկայացուցիչներ իրենց հանրային խոսքում, Facebook-յան հարթակներում դեմ են խոսում պատվաստան նյութերին, բոլոր պատվաստան նյութերի դեմ են խոսում և ակտիվ մասնակցում են հակակարողության, թող ընդդիմադիր ուժերի իրենք նախ ներ թիմային ներ ֆրակցիոն խնդիրները այս հարթակում լուծեն, հետո հանդես կան միասնական կոչով, և երկրորդը հիմա ընտրություն է ոչ թե պատվաստվելու և չպատվաստվելու, այլ ապրելու և չապրելու, որովհետև ես լինելով բժշկական հանրույթի հետ շատ հաճախ շփվող մարդ կարող եմ պնդել, որ արդեն 3 օր է ռեանիմացիոն ամբողջ մահճակալային ֆոնդը զբաղված է, և մարդիկ պարզապես հայտնում են ռեանիմացիայում բացարձակ պատվաստանյութերին դեմ գնալու արդյունքում, որովհետև ոչ մի պատվաստված անձ չի հալիտնվում ռեանիմացիայում, այսինքն մենք հիմա ընտրություն ենք անում ապրել չապրելու միջև, չկա Հայաստանի Հանրապետություն պատվաստանյութից մահացած անձ, Հայաստանի Հանրապետությունում չկա Հայաստան, այդ ապատեղեկատվություն է, տեսնում եք, դուք հիմա անդիմադիր մամուլի ներկայացուցիչ մի պնդում եք անում, որը չի համապատասխան իրականությանը, և դուք դա ոչ, ժոր, Հայաստանի Հանրապետությունում պատվաստված անձինք չեն մահանում։